ինչ-որ պատասխանը եղա, որովհետև ես ինչպես նայում եմ, ամենքդ խոսում են ինչ-որ տնտեսության մասին, պարզում է, որ տնտեսությունն է ինչ-որ ստերային գործիք չունի, կառավարությունն էլ ինչ-որ բյուրոկրատային է, չենք հասկանում որտեղ, արդեն քանի որ ոչ մեկ չի կարողանում հասկանալ ընդհանրապես այս ժողովուրդը տեր ունեն, թե տեր ներողություն, ծառայում են, թե ծառայությունն է, կառավարությունը ժողովրդի և ընդհանրապես բոլորը այդ ժողովրդի ծառաներն են, բայց նրանք իրանց վրա վերաբերել են ուրեմն տիրոջ կարգավիճակը, որը ամենևին սխալ է և մի ուրիշ բան է, այս տղաներին դեռ ոչ մի բան չպարզած, ոչ մի բան չասած, անմիջապես անվանում են տերորիստ, առանց հասկանալու, որ տերորիստը նա է, որ արդարությամբ ոչ մի սպասելիք չունի, այդ մարդիկ են տերորիստ դառնում. Այդ ամբողջ աշխարհում այդ խոս բառը լավ օգտագործում են առանց հասկանալու, որ իրենց մատնել է ոչխարը։ Ուրեմն ես կատեգորիկ դեմ եմ, որ նրանց այդպես անվանեն, որովհետև այդ տղաները կրվող հայրենասեր լավ տղաներ են, մեր և մի ուրիշ բան էլ ասել, որ իշնորի նրանց արյան և նրանց զոհերի են շատ-շատերի հիմանստած պաշտորների և կերակրատեշտի տաշտակից լավել օգտվում են, առանց խղճի խայթի և զազրախությությամբ են զբաղում և հայտարարություններ են անում, անպատասխանատու հայտարարություններ։ Ավելին ասեմ, որ գիտեք ինչ, բոլորս էլ երևի զգում ենք և սպասում ենք, որ այսպես չի կարող շարունակվել, և դրա վերջակետ եղավ ապրիլյան իրադարձությունները, որովհետև եթե մենք հասկանում ենք, որ լավ, ամեն ինչ գողանում են, կողոպտում են, ամեն ինչ մի խոսքով արդարությունը բռնաբարված մի տեղ գցած է, և ապրիլի 1-ին մենք հասկացանք, որ բանից սպասում է բանակները այդ վիճակը, և դա մեզ համար արդեն մի մեծ հազանգեր, չասեմ, որ արդեն ոնց որ հոգեվարքի ինչ-որ նշաններ տար։ Եվ այսպես, և այդ մարդիկ գնացել են ոչ թե նրա համար, որ ինչ-որ մի բան են ուզում, նրանք պարզապես գնացել են, որովհետև նրանք ուզում են լավ երկրում ապրեն, ուզում են իրավական երկրում ապրեն, անպայման ուզում են, որ այդ ծառաները ժողովրդին ծառայեն, ոչ թե իրանց անձնական ինչ-որ ամբիցիաների, և դա պարզերում է, որ նրանք իրենց անձնական խնդիրներն են լուծում։ Եվ ամենացավալին այն է, որ այդ բոլոր այդ ստրուկտուրաների մեջ բանից պարզում է, որ մեր եկեղեցիները ինչ-որ սենց տեսիլքային ինչ-որ վիճակում չենք հասկանում, կան, չկան, ընդհանրապես ոչ մեկ ոչինչ չի հասկանում, մատնել են ժողովրդին անկեղության, և ժողովրդի իրավունք ունեն, և սահմանադրությունն էլ ոչինչ չի ասում, եթե բռնանում են, ուրեմն, եթե բռնանում են և սպանում են արդարությունը, ժողովրդի իրավունք ունի ցանկացած ճարապարով վերականգնել արդարությունը, ոչ մի ուրիշ խնդիր չկա այստեղ։ Ես շնորհակալ եմ։ Բարդ վիճակ է, ես այսօր անգամ նայում եմ, թե մեր ուրեմն գիտությունների ակադեմիայի նախագահին ոնց վերընտրեցին, այսինքն մարդ, որը մեր երկիրը Քոսոտ անվանեց, հետևաբար պետք է հասկանա, որ մենք ենք Քոսոտ, իշխանություններն են ուրեմն Քոսոտ, որպես Քոսոտ ժողովուրդը ընտրում է Քոսոտին, այսպես է դժվարին, և նա նորից ընտրվում է, հիմա հայտնվել են մարդիկ, որոնք ուզում են այդ Քոսից ազատվել, ի՞նչ բան բան անում, ես չեմ հասկանում, ուզում են, որ այդ անկիրտները, որ նստած են պարլամենտում, իբր օրենք են գնում, այդ գիտեք ինձ, երկու-երեք դասարան սորած, երևի նույնիսկ չսորած մարդիկ ուզում են ինչ-որ մի բան ասել, բայց ինչ պետք է ասել, կամ էլ թե չէ այդ բնակալեզները, որ ամեն ինչ անում են, ինչ-որ մի բան մեկը պետք է իշխանավորներից ասի, որ նրանք անպայման սկսեն խոսել, ո՞ր են այդ խոսացումները, որ թաքնվել են, ինչ-որ ամեն մեկը մի ծակ է մտել, դուրս չեն գալիս, ինչու, հիմա այն պահն է, որ պետք է ժողովրդի մոտ դուրս գան, այդ պարլամենտի անդամները, թե կուզ դեպք, իրանք ընտրված են, չէ, իրանց ընտրյալ ինչպես է տեսնում։